ամիջապես գրվեց մամուլում երկու հանգամանք ձեր կապած կքրարույց, որ նախ դուք մասնակցությամբ իրավաբանեք, և երկրորդ, որ ձեր ամուսինը բիզնես շահեր ունի, նա արդեն նախկին նախարար Արսեն Թորոսյանի հետ, նաև գրվել էր, որ ձեր ամուսինը ռեմա աղանդի կամ չգիտեմ հոգևոր կազմակերպության այսպես քարոզիչներից է։ Այս երեքին խնդրում եմ հանգամանալից անդրադառնալ։ Շնորհակալություն հարցերի համար։ Այո, ես նորանշանակ առողջապահության նախարարն եմ և մասնակցությամբ իրավաբան եմ։ Նշեմ, որ միշտ աշխատել եմ առողջապահության ոլորտում և վերջին 3 տարիների ընթացքում նաև զբաղեցրել եմ սկզբում տեղակալի առողջապահության նախարարի պաշտոնը, այնուհետև առաջին տեղակալի պաշտոնը, և կարծում եմ, որ իրավանական կրթությունը, փորձառությունը ոլորտի կտան այն բավարար հանգամանքները կստեղծեմ, որպեսզի լավագույնս փորձեմ ճիշտ քաղաքականություն մշակել այն, ինչով զբաղվում է առողջապահության նախարարությունը։ Եվ հենվելով իհարկե մասնագիտական նաև կարծիքների վրա, հենվելով մեր ոլորտի ճանաչված բժիշկ մասնագետների վրա, ունենալ լավագույն քաղաքականություն առողջապահության ուրեմն ոլորտում։ Երկրորդ հարցը բիզնես շահերի հետ կապված։ Այո, նշեմ, որ իմ ամուսինը Ստեփան Հովանեսյանը որևէ ձևով ընդգրկված չէ Արֆարմացիա ընկերության կառավարման մեջ և որևէ բիզնես շահ չունի պարոն Թորոսյանի հետ։ Բայց ռեմա աղանդի ներերեցում սեփականը փայաբաժին ունեք այդ։ Ես չունեմ փայաբաժին։ Ամուսինը։ Ամուսինս չունի փայաբաժին։ Տանիքից որևէ օգնություն։ Մայրս այո, ունի փայաբաժին, փոքր փայաբաժին ունի։ Շահերի բախում, շահերի բախում, կանտանական բիզնես է դեպի։ Որևէ շահերի բախում չեմ տեսնում, որովհետև առողջապահության նախարարությունը, ինչպես բոլոր գերատեսչությունները, առաջորդում է գնումների մասին օրենքով և մրցույթի միջոցով, ուրեմն մասնակցում են մի շարք ընկերություններ և լավագույն ուրեմն առաջադրվող գինը կամ մանը շահում է։ Դուք իրավաբանը կարծում լավ տիրապետում եք դրան։ Նախկին իշխանությունների օրոքել էին բազմաթիվ նման դեպքեր լինում և ներկայ իշխանությունները եպնդիմություն էին, ամեն օր թմբկահարում էին դա, որ այ այսինչ նախարարը, չգիտեմ, իր պաշտոնական դիրքը օգտագործելով իր կամ իր ընտանիքի անդամներին պատկանող բիզնեսներն է առաջ տանում, տենդերները իրենք են շահում։ Հետ ո՞նց է լինում, ուրիշները չեն շահում, իրենք են շահում։ Նշեմ, որ վերջին 2-2 տարվա ընթացքում մի քանի անգամ ուսումնասիրվել են բոլոր պայմանագրերը և Արֆարմացիա ընկերությունը բավական վաղուց ստեղծված ընկերություն է, 97 թվականից ի վեր այն մասնակցել է պետության կարիքների համար մի շարք տենդերների և որևէ փոփոխություն, որևէ առաջ տանել չի եղել։ Ռեմա աղանդի հետ կապած ինչ ասեք։ Ասեմ, որ ամեն անձի կրոնական ուրեմն սկզբունքները և ուրեմն հոգևոր կրոնի ազատությունը սահմանադրությամբ իհարկե անկախտելի իրավունք է։ Նշեմ, որ ամուսինս չի հանդիսանում քարոզիչ և այդքան։ Այդ աղանդի հարում է ամեն դեպքում ներկայացուցիչ հանդիսանում։ Թույլ տվեք նման հարցերի չպատասխանեմ։ Որովհետև YouTube-ում մենք տեսել ենք ձեր ամուսնու մասնակցությամբ, տեսալովակ դրամար ենք, ուզում ենք հասկանալ ինքը ինչ կրոնական հայացքներ ունի, արդյոք այդ ռեմա աղանդի հետևորդ է թե ոչ։ Թույլ տվեք նման հարցերի չպատասխանել, ես նշեցի։ Ես նման հարցի չեմ պատասխանում։ Ձեր նշանակումից հետո կարծիքներ հնչեցին, թե ստացվում է, որ Արսեն Թորոսյանն է շարունակել ստանձնել նախարարի պաշտոնը ուղղակի ձեր անունից։ Ինչպես կարձականքեք, ինչու է նման գնահատականը հնչում։ Թույլ տվեք նման գնահատականին չարձականքել։ Ես հանդիսանում եմ առողջապահության նախարարը, հանստանցնել եմ այս պաշտոնը և պատրաստվում եմ լիովին իմ պարտականությունները եւ գործառույթները։ Թորոսյանի պաշտոնի փոփոխության հետ կապված ինչ կարող եք հայտնել, արդյոք վարչապետը որոշակի դժգոհություններ ուներ դա այդ պատճառը, որ տվյալ պաշտոնից իրեն հանեց եւ այլ պաշտոնի նշանակեց։ Այդ հարցին չեմ կարող պատասխանել։ Տիկին Հովանեսյան, դուք ինչպես եք զգում մի կառավարության անդամ, դուք ինչպես եք զգում որպես կառավարության անդամ այն դեպքում, երբ տվյալ կառավարության ղեկավարը, օրինակ, երեք ազգային ժողովի ամբիոնից փաստացի սպասարկում էր Ադրբեջանի շահը, օրինակ, Շուշիի մասով։ Ես այդ հարցին չեմ պատասխանի, որովհետև չգիտեմ ինչ գնահատականի եւ կոնկրետ ինչի մասն է ասում։ Ասեմ, Նիկոլ Փաշինյանը երեք ազգային ժողովի ամբիոնից, լինելով Հայաստանի Հանրապետության շեշտում եմ, Հայաստանի Հանրապետության վարչապետ, ասում, որ Շուշին 90% եւ ավել ադրբեջանական բնակչությամբ քաղաք է եղել, եւ հիմա մենք ասում ենք, որ Շուշին հայկական քաղաք է։ Ձեզ համար Շուշին հայկական քաղաք է եւ երբեւե եղել է այդ 90% ադրբեջանական բնակեցված քաղաքում։ Ուրեմն
նշեմ, որ վարչապետը իմ կարծիքով ներկայացնում է Հայաստանի պետական շահը եւ այսքանով Դա ձեր կարծիքով, իսկ նրա հայտարարությունները ըստ ձեզ Հայաստանի պետական շահին են ծառայում, Շուշին ձեզ համար ադրբեջանական քաղաք է թե ոչ? Ես մեկնաբանություններին չեմ պատասխանի, եղել եմ Շուշիում եւ շատ, այսպես ասած, ջերմ եւ հուզական լավ հիշողություններ ունեմ։ Դուք հայկական քաղաքում եք եղել, Շուշի հայկական քաղաքում եք եղել, թե Շուշա ադրբեջանական քաղաք։ Ես եղել եմ Շուշի հայկական քաղաքում։ Իսկ վարչապետը ինչու է այս դեպքում ասում, կներեք, վարչապետը ինչու է այս դեպքում շեշտում հատուկ ադրբեջանական համայնքների թեզը, որ Շուշին ադրբեջանական քաղաք է եղել։ Չեմ կարող ասել։ Տիկին Ավանեսյան, դուք համաձայն եք, որ Արսեն Թորոսյանը տապալել է կորոնավիրուսի դեմ պայքարը եւ ինչպես եք գնահատում հիմա կորոնավիրուսային իրավիճակը Հայաստանում։ Շնորհակալություն, որ հարցվեցիք ոլորտից։ Ուրեմն, դուք գիտեք, որ Հայաստանում ներկայումս համաճարակային իրավիճակը բավական կառավարելի շրջանակներում է, եւ մենք հնարավորինս փորձում ենք շարունակել մեղմ ձևով հակահամաճարակային միջոցառումների իրականացնել։ Կարանտինի մասին որոշումը վերջերս փոխվեց, եւ մի շարք ուրեմն սահմանափակումներ դուրս եկան, բայց ուզեի հիշեցնել, որ օրինակ դուք ոչ մեկը դիմակ չեք կրում ցավոք սրտի, բայց կարանտինի որոշմամբ դիմակ կրելը պարտադիր է հանդիսանում, եւ անկախ նրանից, որ ոստիկանությունը ավելի մեղմ է ուրեմն մոտենում եւ չի կիրառում տուգանքները, հենվելով քաղաքացիների ինքնագիտակցության վրա, ուստի կխնդրեի, որպեսի աչալուր լինենք, լավ է, որ ունենք կառավարելի իրավիճակ, բայց լավ կլինի, որ այդ իրավիճակը պահպանելու համար ունենանք նաև հակահամաճարակային շնորհակալություն։ Այո, գիտեմ, լինում է մեկ-մեկ։ Շատ է խոսում։ Ես շարունակեմ, այո։ Իմ կարծիքով, տեսեք, կորոնավիրուսային վարակը նոր վարակ էր, համաճարակ էր, համավարակ, այսինքն մենք ընդհանրապես կիրառում էինք ուրեմն այն բոլոր խորհուրդները, միջոցառումները, որոնք որ ուղղված էին կանխելու, կանխարգելելու եւ այնուհետեւ կառավարելի պահելու համավճարակի ուրեմն տարածվածությունը, եւ դրա հետեւանքով արդեն բժշկական օգնության եւ սպասարկման ուրեմն տրամադրման ողջ ծավալը ապահովելու համար։ Կարծում եմ, որ Հայաստանի կառավարությունը, ելնելով տվյալ պահին առկա գիտական, մասնագիտական բոլոր հանգամանքները հաշվի առնելով, հրատապ ճիշտ որոշումներ կայացնելու արդյունքում եւ համեմատելիության տեսակետից էլ եթե նայում ենք, տեսնում ենք, որ բոլոր երկրներում են եղել ալիքներ, նման իրավիճակ է նաեւ Հայաստանում, բայց խոսել տապալման մասին իհարկե ընդունելի չէ։ Պատերազմ, կորոնավիրուս, դուք ինչ կտրուկ քայլերով եք եկել ձեր պաշտոնին։ Մենք 2020 թվականը առողջապահության համակարգի համար իրապես առավել ծանր տարի էր, երկու միանգամյա մարտահրավերներ, որոնց որ մենք լծված ենք եղել ամբողջ տարին, բայց ասեմ, որ այս ճգնաժամային իրավիճակում էլ մենք փորձել ենք միայն ոչ թե դիմակայել, այլ նաև հզորացնել համակարգը, եւ ճգնաժամը օգտագործելով էլ դուք գիտեք վստահ եմ, որ շատ լավ լուսաբանվել է, թե ինչքան բժշկական կազմակերպություններ են վերանորոգվել, վերազինվել, համալրվել նոր մասնագետներով, մեծ թափով վերապատրաստումներ անցել, այսինքն մենք այնպես չի, որ միայն ուրեմն փորձել ենք ընթացիկ ճգնաժամային հարցերը լուծել, բայց իհարկե մեր ռազմավարական շատ նպատակներ եւ գործառույթներ, այսպես ասած, մի պահ մի կողմ ենք դրել, եւ ես վստահ եմ, որ առաջիկայում իհարկե ունենալով եւ կորոնավիրուսը եւ պատերազմական գործողությունների հետեւանքով տուժած քաղաքացիների եւ զինվորների բժշկական օգնությունը որպես առաջնահերթություն, միևնույն է, մենք պետք է շարունակենք համակարգի հետագա զարգացումը։ Այսօր նշեմ, շատ կներեք, նշեմ, շարունակեմ։ Տեսական տարի եմ ես սպասում, որտեղից է քայթայթելու այդ գումարները։ Հենց այսօր կառավարությունը շատ կարևոր որոշում ընդունեց, եւ երկու բժշկական կենտրոններ, Մարտունու բժշկական կենտրոնը եւ Վայոցձորի բժշկական կենտրոնը, զրոից կառուցվող նոր հագեցված բժշկական կենտրոններ են լինելու։ Եվ այս նոր իրավիճակով էլ պատկերացնում եք, թե Մարտունու բժշկական կենտրոնը ինչ կարևոր ռազմավարական ուրեմն իր վրա դեր պիտի վերցնի, եւ տեսնում ենք, որ նույն թափով զար
զարգացումը պիտի շարունակենք։ Այստեղ չեք տեսնում նորից նախարարության սխալը, որովհետև նույն Վարդենիսում, նույն Մարտունիում, կարծես այսպես բժշկական կենտրոնների վրա ուշադրություն չէր դարձվում, մինչև այն դեպքը, երբ տեղ ունեցավ պատերազմ, ու մենք հասկացանք, որ հենց առաջնայինը Վարդենիսում հոսպիտալ ունենալ ու ամենածանրաբեռնված այդ օրին աշխատում էր Վարդենիսի հոսպիտալը, բայց ոչ նորմալ պայմաններով։ Այստեղ նախարարության սխալը չկա, երբ իմանալով, որ պատերազմական գոտում ենք ու առաջնագիծը թերևս հիմա։ Տեսեք, բաստողման մասին խոսել չի կարելի, որովհետև ասում եմ, Մարտունու բժշկական կենտրոնը արդեն իսկ առաջին հարկը կառուցվել է եւ նախագծ 2018 թվականից հետո արագ ձեռնամուխ ենք եղել այս կենտրոնների ընթացիկ վիճակի գնահատմանը, որովհետեւ որոշները եղել են նախագծահաշվային, ուրեմն փուլում որոշները դեռ չեն էլ ունեցել նման, ուրեմն փաստաթղթեր, այսինքն ինտենսիվ աշխատանքի շնորհիվ արդեն իսկ մենք շինարական աշխատանքների բավական մաս իրականացրել ենք։ Բայց ձորնել, ասեմ, որ նշված էր նաև իմ ելույթում, կառավարության նիստի ժամանակ ընթացքում որոշակի ուրեմն ծախսային հոդվածների բարձրացման արդյունքում դուրս էր մնացել, և մենք հիմա այս պահին էլ մցրեցինք և պիտի կառուցենք։